Իրականում ասել եմ եւս մեկ անգամ գրկնվեմ գնահատականը ժողովուրդն է տալիս կոնկրետ հրաժեշտի խաղի կապված մտքովս չի անցել, բայց շատ հաճելի է հուզվեցի ինչ որ միտեղ եւ հիշեցի իմ կարիերան, մտքովս արագ անցավ եւ շնորհակալություն եմ հայտնում Փյունիկ եւ Արցախ ֆուտբոլային ակումբներին եւ այն երկրպագուներին եւ լրատվամիջոցների ներկայացուցիչներին, որոնք ներկա են գտնվել։ Ստիս դա ուղղակի ինչ որ թիվ է, սիմվոլիկ, չգիտեմ կարող ենք ինչ որ ուժ ունի թե չէ, չեմ կարող ասել, բայց հույս ունեմ ով էլ որ լինի, ովքեր որ լինեն, միայն իրենց լավ խաղով, պրոֆեսիոնալիզմով մեր հավաքականին օգուտը։ Մանկուց մարզվել եմ այդ մարզադպրոցում, իմ կարիերայի ամենաառաջին եւ ամենակարևոր թիմն է։ Դրվակ մի քիչ դժվար է հիշել երևի այդ 5 հաղթանակներն ու բոլոր այն զգացողությունները, ինչ ապրել եմ Փյունիկ ֆուտբոլային թիմի հետ։ Կարող էի խաղալ, կարող էի ևս մի քանի տարի խաղալ, բայց ես չեմ խաղացել 2.5 տարի ֆուտբոլ, խաղի մեջ չեմ եղել, այսինքն ինձ այս որոշումը համ հեշտ տրվեց ինչ որ միտեղ, համ դժվար, բայց չէի ցանկանա 1-2 ավել խաղալով ինչ որ մի բան ինքս ինձ բավարարել, այդ պատճառով հիմա աշխատում եմ ֆուտբոլի ֆեդերացիայում եւ ամեն ինչ կանեմ արդեն այդ կարգավիճակում այդ գործառույթներով օգուտ տալու համար հավաքականին։ Դա սկաուտինգ բաժինն է, այսինքն մեր հայ ֆուտբոլիստներով պետք է զբաղվեն, որոնք նաև Հայաստանում եւ որոնք հիմնականում խաղում են արտասահմանում, որոնց կարողանանք բերել մեր տարբեր տարիքային հավաքականների համար, որոնք կուժեղացնեն մեր հավաքականները եւ լավ ֆուտբոլիստներ, իրենք էլ լավ ֆուտբոլիստներ կդառնան Հայաստանի համար։ Վերջին խաղը մեզ հույս տվեց, հույս եւ հավատ, որ կարող ենք լավ արդյունքներ գրանցել, աճ արձանագրել եւ ինչ-որ հաջողությունների հասնել։ Ցանկություն կա հրաժեշտի խաղ կազմակերպելու, բայց դա պետք է լինի այն ժամանակ, երբ որ ընկերական հանդիպում ունենանք Հայաստանում։ Դե այդ պարագայում այդքան էլ էական չի երևի, թե մրցակիցնով կլինի, ու ում դեմ ում հետ կխաղամ, էական չի, ականը ստեղ Հայաստանի հավաքականն է։